Բարդ ասում է, որ սա մեզ համար ընդամենը սկիզբն է։ Այսինքն ստացել ենք ընդամենը մեր պահանջների չնչին մասը։ Մնացած առյուծի բաժինը ստանալիքին։ Այդ մարդիկ ակնկալում են, որ առաջիկայում ստանան իրենցից եւ իրենք պատրաստ են դատալ։ Ալիև ինչ ասում։ Ասում են խաղաղության պայմանագիր։ Այնինչ այդ խաղաղության պայմանագիրն էլ բովանդակության հայտարարություն է։ Բայց բացի այն, որ այդ բովանդակության հայտարարությունն է, բացի որ հայտարարությունն է, պահանջաներ կասնում, ասում են, որ հայտարարությունն է այդ պայմանագիրը, բացի։ Դու լապտի լրացուցի ինչ բաներ էլ կատարես, որ ես այդ պայմանագիրը ստորագրեմ։ Դուք պատկերացնու՞մ եք առանց այն էլ, առանց փակագծերը բացելու, ծայր այդ խաղաղության կոչող փաստաթուղթը Հայաստանի Հանրապետության կազմալուծման կազմախանդման մի փաստաթուղթ։ Հիմա ասում եմ, համարադրությունը Վերանայի անկախության հռչակագիրը, հիմնը, զինանշանը, բոլորը, բանակը, այնավ, հիմա բանակի կազմակերպման գործընթացն է։ Ալիև ասաց, որ Հայաստանի Հանրապետությունը բանակ չպետք ունենա։ Դա ասում են 5000 սահմանապահ լինի, մի քանի հատ շուն։ Հերիքա, Հայաստանի Հանրապետության սահմանները ապահովված է։ Ադրբեջանական պահանջը։ Մեր դիրքերը ընդեղ քանդում են, հանձնում են Ադրբեջանին հայկական դիրքերը։ Մարդիկ գեներալի կոչումներ են ստանում։ Հրաշալի է, չէ՞։ Մարդիկ պիտի դրա համար զենքը դնեն կումքին եւ համապատասխան սպայի արժանապատվություն կա։ Մարդիկ դիրքեր հանձնելու համար, այնա, մի քիչ են կողմի վրա Բաղրամյան 26-ում պարգևատրվում են։ Էս ահա ամբողջ պերճախում դժվարությունը։ Սրանք էլ, բացի էս այս Սարյան փողոցում պարտիներից բանից ուրիշ ոչ մի բանի ընդունակ չեն։ Դրանով ուզում են խլացնել մարդկանց իրականությունից կտրել, որ ամեն ինչ նորմալ է։ Երբ որ Արցախում նորից են կրկնում, պիտի անպայման սա հիշենք, նշենք, կատարվում է ցեղասպանություն, նույն հանրային հեռուստաընկերությունը ժամանցային այնպիսի ծրագրեր էր, որ ոնց որ իրենց հայրենակից մեր քույրեր ու եղբայրները չեն ընդդեմ էթնիկ զտումների ենթարկվում։ Եվ հանրապետության վարչապետը իլուր ամբողջ աշխարհը ասում է, որևէ խնդիր չկա, մարդիկ անվտանգ են, նորմալ է, ընդամենը մի փոքր նշաձողի չաստիկ, ամեն ինչ նորմալ է։ Ուրա պատասխանատվություն կրեցին դրա համար։ Եկավ ասեց, ձեռներս կկտրեմ Տավուշի մարզից, ես որևէ մի միլիմետր չեմ տալու։ Հաշվել են կենորը 180 միլիոն միլիմետր տարածքա տալիս, բայց դրա համարով պիտի պատասխան տա, բայց խեղված ճակատագրերի համարով պիտի պատասխան տա, բայց գեյների համարով պիտի պատասխան տա, որ իրանց համար գոյություն չունեն։ Այստեղ նստած մարդն է, չի ասում, ասում է, գերիները մեր համար գոյություն չունեն։ Այն դեպքում, որ նա դա մեր արժանապատվության, մեր պատվի հարցն է, նոր էս մի քանի օր առաջ էլ էլի ծնող մոտեցավ ինձ, որ իր երեխայից նորություն չունի, չգիտի, իր երեխայից տեղեկություն չունի։ Սրանք անգամ ճշտել են, քանի ռազմագերիք Ադրբեջանը, անգամ այդ ինֆորմացիան ունեն, վախենում են ճշտել, վախենում են, չէ՞։ Հենց Ադրբեջանի անուն տալիս ես, այս մարդիկ հերեսներին դեմք չկա, կապտում։ Բայց սեփական ժողովրդին ջարդելուց ուրախանում, իրար համբույրվում, տեսել եք, չեք իրանցում հրամանատվել, որ գնացեք ես աչապահաստերին կանած խոշտանգելուց հետո, ոնց որ բան է, սահմանը արդեն պահել են, ազգտագրել են տարածքները, համբույրվում են իրարել, հանձնարարությունը կատարված է, պրեմիան էլ երեք միջապատ հետո կնստի, հայտարար վիճակ կա։ Պարոն Դանելյան, նույն ինքնավստահությունն այսօր է իշխանությունների մոտ, ազգային ժողովի տարբեր խոսափողներ պնդում են, որ այս ճանապարհով իրենք չեն պատրաստում իշխանություն զիջել, արդյոք սա է ճանապարհը։ Դո դատարկամիտ են, իրենցն էլ իրանց իշխանությունն էլ, իշխանության համար պայքար չի, որ հասկանային, որ իշխանության համար պայքար չի, պետականության համար պայքարա։ Մենք ստեղ եկել, չենք եկել, որ ինչ որ մեկին բերենք իշխանության, ասում ենք այ ապիկարներ, դուք ամեն օր այս երկրի պետականությունից բան չեք թողում։ Իրապես ոչ շափազանցում ենք, ոչ էլ ինչ-որ մի ցանկություն ու նպատակ ունենք, ինչ-որ այս ընթացքում ինչ-որ բան, ինչ-որ այս իրավիճակում որ մեկն է, ասենք այս սենց իրան կոտորում հարգելիս, որ գա իշխանություն, այս հեշտ է, այսքան քանդելուց հետո հեշտ է գալ իշխանության և կարողանալ կասեցնել այն խոստումները, որ տրվել է այս մարդը, տրվել։
տվելա, շատ շատ խոստումներ տվելա, հիմի այս շարժումը նաև, այդ խոստումները իր այդ բոլոր խոստումները որ կան, հիմա նաև իր գործընկերներին ասում ենք այս երկրում սենց իրավիճակա, սպասեք տեստեմ այս իրավիճակը ոնց եմ հարթում, նոր տեստեմ ոնց եմ այն մնացած խոստումները ձեր իրականացնում, ադրբեջանցիներին բերումստ է բնակեցնում, խոստումա տվել, տվելա, հերքելա որ այդ խոստումը չի տվել, չէ ասում ենք կգան, մենք էլ ստեղ իր այդ հարևանություն կանենք, 250,000 ադրբեջանցին կմտի Երևան քաղաք, եւ դու այդ 250,000 ադրբեջանցու համար պետք է մի հատ իրանք բերեն անվտանգությունը, թե երաշխավորեն ռեպարացիաներ իրենց վզին ծոծրակին դրել են, որ ռեպարացիաները պետք է տան, որովհետեւ Արցախը ճանաչել են ադրբեջանի կազմում, պետք է փոխհատուցումը տան, այդ մեր պարտականությունն ալնել, իրանք մի օր հեռանալու են, բայց իրանք ուզում են մի այնպիսի բան անեն, որ դրանից հայ ժողովուրդը չկարենա ոտքի կանգնի, հարգելիս էլի այլ պահանջներ, Վարդենիսի տարածաշրջանում հավաքություններ ունեն, պարզ ասում են, որ մեզ խոստացել են նաև Վարդենիսում գյուղեր, Միջանցքի հարցը արդիականա, այդ Միջանցքի հարցը որևէ միտեղ չի վերացել, այդ խոստումը իրենք տվել են, եւ Ադրբեջանը անընդհատ պնդում է եւ ստանում է իրենը, ոնց որ Կիրանցի հարցում խապեցին, չէ, 2-3 տարի շարունակ այս ազգային ժողովում դուք էլ եք ներկա, ինչ են ասում մեզ, ասում են նման բան գոյություն չունի, դուք այս մարդկանց բոլորեցնում եք, խապում եք, եկավ մի շաբաթ առաջ հանձնելուց եկավ ասեց ժողովուրդ ձեր տները լքեք, որովհետև եթե չլքեք ադրբեջանցիները կգան ձեզ կմորթեն, դուք էլ կփախնեք, կգաք Երևան քաղաք, կասեք ոնց ձեզ չլսեցինք, դուք հանճարեղ մարդ եք, բան դանեյան էս իրավիճակում անդհատ ապաց ցինիկ են, ցինիկ այս մարդիկ, ցինիկության մաստեր կլաս են ցույց տալի, ինչքան կարելի է ցինիկ լինել երկրի պետականության այս օրհասական վիճակի, նորից էլի շահունակել ցինիկ լինել չի կարելի, տենց այս իրավիճակում անընդհատ հողում տալ, կներեք հայրիկ ջան, մի բարգը եթերում ենք մենք, հասկացեք կարող է, ես իմ ողջ բան դանելյան, այս իրավիճակում հաշվի առնելով, որ անընդհատ հողում են կատարվում 2021 թվականի ընտրություններին, ասում են դա մեր լեգիտիմության հիմքն է, սրա մեջ պարադոքս չկա, այսինքն այլ ծրագրերով են եկել ընտրությունների, բայց այսօր ունենք այլ իրավիճակ, նա խոստումներն են հանչել, հարգելի սիրելի տարվել, հետո նաև ձեզ ասեմ, տեղեկացնեմ, որ այդ որ ասում են թափանցիկ արդար ընտրություններ եղել, այդ ընտրությունները թափանցիկ ու արդար չեն եղել, որովհետև մինչև հիմա այն վարչական շրջանների ղեկավարները, որոնք որ իշխանության այսպես ասած պահանջը չկատարեն, այդ մարդիկ ձերբակալվում են եւ անազատության մեջ են հայտնվում, մենք տեսնում ենք, չէ, ինչ եղավ նաեւ մեր Մամիկոն Ասլանյանի հետ, մարդը ընտրված քաղաքապետը Վանաձորում ենթարկվեց հալածանքների, մինչ ընտրվելը սպառնացին ասին ձեր թեկնածությունը չդնեք, խնդիրներ եք ունելու, ձեզ համար հանգիստ ապրեք, մարդը հաղթեց ընտրություններով, ձերբակալեցին տարան, նույն Բերդի տարածաշրջանում, այսինքն բոլոր այն տեղերը որտեղ որ ընդդիմությունը հաղթում է, վերջնահաշվարկով հաղթած թեկնածուն դառնում է ընդդիմություն, կամ ընդդիմություն է դառնում, կամ հայտնվում է կալանավայրերում, կամ սպառնում են, ասում են հանկարծ մի հատ ծպտունդ կհանես, կհայտնվես ճաղերի հետևում, խելոք կանես են ամեն ինչ, ինչ որ մենք ենք ասում, հիմա ես հարց եմ տալիս, սա է ժողովրդավարության բաստիոնը, կարա Հայաստանի Հանրապետությունում մի պետական աշխատող կանգնի եւ իր տեսակետը արտահայտի, չի կարա, որովհետեւ անմիջապես կհայտնվի ճաղերի հետևում, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում ընտրովի է արդարադատությունը, մենք տեսնում ենք մեր ընկերների օրինակով, ոնց է մի բարի համար, մի նախադասության համար, ֆեյսբուքյան մի գրառման համար մարդիկ հայտնվում անազատության մեջ, միանգամից ազդանշան տալու համար մարդկանց անազատության մեջ են պահում, գլուխը ջարդում են մարդու, եւ այս ամենից հետո խոսեն արդար ընտրական պրոցեսների մասին, ռեալ չէ, այս մարդը պատրաստ է իր աթոռը պահելու համար, ինչի ասես գնալ, կամ նույն այդ սոցիալական ծրագրեր անվան տակ Երևան քաղաքի ընտրություններում ինչ արեցին, դրանից առաջ ինչ արեցին, պետության հաշվին, հարկատունների հաշվին գումարներ են գնում, իբր
սոցիալական ծրագրերը եւ այդ սոցիալական ծրագրերով նույն այդ կաշառքի մեխանիզմները անում են։ Շինթրտությունների հարցով, տենդերների հարցով, այդ տենդերներում ով աշխատում։ Տենդերներում կա մի մարդ, որը որի կարծիքն է արտահայտել, այդ մարդը շահի։ Որ ցեփական տեսակետ ունի, այսինքն իշխանությունը ուզուրպացված է իշխող կուսակցության կողմից, ուզուրպացված է եւ այս մարդկանց մարդիկ չեն կարող ընտրություններ կազմակերպել։ Այսինքն կկազմակերպեն իօկուտ իրենց, բոլոր իրենց բարեկամները, հարազատները, ընտրական հանձնաժողովի նախագահները։ Այսօր իրենց յուրային մարդը ինքը կոճակը սխվում է դառնում կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ, ինքը իրեն ընտրում, ինքը գրում կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ։ Մարդու իրավունքների պաշտպանը, գտել եք այդ մարդու իրավունքների պաշտպանին։ Գնացել են փախմայիշն երկու բարխոսա։ 100 հատ խնդիր կա այս երկրում, չէ՞։ Գյուղը երկու մասի աբաժանվել։ Ես էլ եմ 100 անգամ ասել, բայց մարդկանց պատասխան կա թե չկա։ Դու մարդու իրավունքների պաշտպան ես, թե կարմիր բերետավորների իրավունքների պաշտպան ՀԿ-ի ես, ինչ ես։ Տնակալցում։ Կարծեք թե Արտվիկ Մինասյանն էր այստեղ, փորձ